Այսօր իմ հյուրն է Ռիչարդ Մազենյանը, երգիչ, երգահան։ Բարային երգիչ եք, բայց շատերը ձեզ ճանաչում են սերիալներից։ Շատերը բացասաբար են վերաբերվում սերիալներին, մտածելով, որ դա արվեստի ընդցածրակարգ տեսակներից է ձեր վերաբերմունքը։ Ես որ սերիալները արվեստի հետ ոչ մի կապ չունեն, դա ոչ մեկի համար գաղտնիք չէ։ Բազմիցս մենք խոսել ենք դրա վատ և լավ հետևանքների մասին։ Ես առայժմ մինչ օրս սերիալային լավ հետևանք որպես այդպիսին տեսնում եմ, այն, որ դերասանները վարձատրվում են նորմալ, և այն, որ կա շարժ, հույս, կոնկուրենցիա, որ սրանից մի 10 տարի հետո գոնե եվրոպական չափանիշներին հասնող ինչ-որ մակարդակի կհասնենք։ Իսկ թե հիմա ինչ վիճակում են սերիալները և ինչ է գրվում սցենարային իմաստով և ինչ է նկարահանվում, ավելաչ խոսանք, որովհետև ամեն ինչ այդ պարզ է, շատ ենք խոսել դրա մասին ու դրա բացասական կողմերի մասին, այնպես որ մենք եմ ասում, որոշ բաներ հաշվի առնելով կարելի է այսօր այդ զուգաբերություններին գնալ, որ նպատակ ունենալով, որ հետո ամեն ինչ լավ կլինի։ Ինչպես հայտնվեցիք սերիալում։ Հայտնվեցի շատ պատահական, երբ որ դրսում ես սովորում էի, վերադարձ Հայաստան, բնականաբար իմ մասնագիտությամբ ոչ մի կոպեկ գումար ես չէի կարող վաստակել իմ երկրում, օպերային երգիչ լինելով հանդերձ, բոլորը շատ լավ գիտեն, թե ինչքան են վարձատրվում օպերային երգիչներ այսօր Հայաստանում, նույնիսկ շատ ծիծաղալու։ Դրա համար ստացվեց այնպես, որ մեր երկրում սկսեցի անել այն ամենը, ինչի հետ ես շատ սերտ առնչություն և կապ չեմ ունեցել, ու ինչքանով է ստացվում, չի ստացվում, չգիտեմ, բայց ոմանք ասում են ստացվում է, ոմանք ասում են չի ստացվում, բայց շատ կուզենա իհարկե իմ մասնագիտությամբ աշխատեի ու վաստակեի այնքան գումար, ինչքան որ վաստակում եմ այսօր այլ և այլ գործեր անելուց, այնպես որ չգիտեմ, երևի այս ասպարեզում էլ կգա ժամանակ, որ դասական երգիչները, որոնց աշխատանքը իրականում շատ ծանր է, ենք կհասնեն մի մակարդակի, որ նորմալ կվարձատրվի։ Շատերը հրաժարվում են նաև սերիալում նկարահանվելու։ Խնդիրներից մեկն էլ երևի հենց դա է, որ շատ աղանդավոր ռեժիսորներ, շատ աղանդավոր սցենարիստներ, շատ աղանդավոր դերասաններ հրաժարվում են նկարահանվել, այսինքն եթե այսօր փողոցից ծնված ռեժիսորը կարա շատ հանգիստ բարձրանա ու նկարի սերիալ, հա, որ ասենք ընդամենը երկու ամիս աշխատում է որպես, չգիտեմ, ասենք այդ խմբում գալիս աշխատում է, չգիտեմ, օգնական ռեժիսորի կամ չգիտեմ ինչ որն է, երկու ամիս հետո կարա վերցնի և նկարի մի ամբողջ պրոյեկտ, ուրեմն դրանից չի կարելի լավ բան ակնկալել։ Ինձ թվում է, որ եթե խելոք ռեժիսորները, խելոք ասելով տաղանդավոր ռեժիսորները փորձեն մտնեն այս դաշտ, միգուցե փոխվի սերիալ արտադրության մեջ ինչ-որ բան, սակայն նրանք պասիվ են մնում, զերծ են մնում, դրա համար էլ արդյունքում ստացվում են ինչ-որ այսօր կա։ Իսկ դա էլ միանշանակ չի կարելի ասել, որովհետև ի սկզբանե, երբ որ սկսվեց դժբախտ երջանկություն հեռուստան նովելը, ամբողջ ազգը ծիծաղում էր այդ հեռուստան նովելի վրա, նույնիսկ այն վաստակավոր ժողովրդական արտիստները, որոնց համար պատվաբեր չէր, այսօր բոլորը անխտիր նկարվում են և ստանում բավականին մեծ գումարներ, որ թատրոնում անգամ կերազ էին այդ գումարի մի տոկոսը տեսնեին։ Այնպես որ ամենից շատ հարաբերական է, յուրաքանչյուր լավ բան ունի իր վատ կողմը, յուրաքանչյուր վատ բան ունի իր լավ կողմը, այնպես որ միանշանակ չի կարելի ասել։ Մի բան ակնհայտ է, որ ես համոզված եմ, միշտ ասել եմ, որ մի քանի 10-15 տարի հետո մենք ունենանք արդեն լավ, այսպես ռուսերն ասած, պրոդուկցիա, այնպես որ… Մի սերիալում եք նկարահանվում, որտեղ կարծես ամեն ինչ հարթ է, մարդիկ ֆինանսապես ապահով են, ըստ ձեզ հակասություն չկա այն իրականության մեջ, որը ներկայացում է սերիալում, այն իրականությունը, որը դրսում է երկու կյանքերի հակադրություն, բևեռացվածություն չեք նկատում։ Ինչ հակասության, հակադրության մասին, եթե մի նշույլ արվեստի ինչ-որ էլեմենտ լիներ, կարա ես սկսեր խոսել հակասությունների, հակադրությունների մասին, բայց ինչից խոսես, կամ փողոցն է այնտեղ, կամ այնտեղից փողոց են բերում, կամ
չգիտեմ, այդ ամենի չենքան խառնված այսօր իրար, որ չի կարելի նստել ու համեմատականներ անցկացնել։ Սովորաբար ըստ ընդունված նորմերի և կանոնների հեռուստատեսության իրականությունը պիտի միանշանակ տարբերվի այն իրականությունից, ինչ որ կա կենցաղում, որովհետև հեռուստատեսությունը դա դասիրակչություն է, հեռուստատեսությունը դա կուլտուրա է, մշակույթ է և հատուկ քաղաքականություն է ժողովրդին կրթելու և դասիրակելու համար։ Մեր մոտ ցավոք սրտի փողոցն է հեռուստատեսությունը դասիրակում և փողոցից վերցնում են, այսպես է ստացվում։ Դրա համար հեռուստատեսության ֆունկցիան այսօր Հայաստանում պատկերացրեք, որ շատ վատ վիճակում է, այնպես որ ես էլի հուսով եմ, որ կգա ժամանակ, որ այդ ամենը չկվերանայվի և որակով հեռուստահաղորդումներ կհայտնվեն եթերում, և այդ ռեյտինգ կոչվածը, որ այսօր վարակել է բոլորին վիրուսի նման, կմղվի երկրորդ պլան, ու գործատուները, հա, ովքեր հովանավորում են պրոյեկտներին, նրանք ոչ թե կտան այն զիբիլ հաղորդումներին գումար, այլ այն ամենին, ինչ որ իրանից իրականում որակի ներկայացնում։ Ու սպասենք, տեսնենք։ Գաղտնիք չէ, որ բավական մեծ ծավալները արտագաղթում են հեռանում երկրից։ Ասենք դուք որպես արվեստագետ, ինչ կարող եք անել, որ գոնե մեկ մարդ հրաժարվի գնալ։ Ու եթե այսպես վերցնենք, հիմնական պատճառը այսօր նյութական պատճառները լքում են։ Ցավոքսերտի մենք դեռ են աստիճանին չենք, որ բարյուհոգեբանական, ու իհարկե բարյուհոգեբանական ֆակտորի դեպքում էլ շատ մարդիկ անձամբ իմ ծանոթների շատերը լքել են, այսինքն իրենց ճնշված են զգացել, դեպքեր են եղել, որ անարժան վերաբերմունք են արժանացել, բայց իրենք իրենց կարգավիճակ, ասենք ֆինանսական իմաստով շատ լավ եղել, բայց թողել գնացել են, այսինքն այս դեպքերն էլ կան, բայց ավելի շատ իհարկե ֆինանսական պատճառներով են գնում։ Սրա մասին պիտի երևի կառավարությունը ավելի շատ մտածի, ես մաքսիմում մի բան կարող եմ անել, դա կարող է լինել այն, որ ստեղծվեն երգեր, ստեղծվեն երաժշտության տեսքով այնպիսի մի բան, որը ազդի մարդու հոգեկան աշխարհի վրա ու նրան պահի կապի հայրենիքի հետ։ Ցավոք սրտի այդ առիթներն էլ այսօր այդքան շատ չեն, որ մենք ստեղծենք այդ երգերը, որովհետև մենք էլ այսօր հեռուստատեսության նման երբեմն ենթարկվում ենք հասարակության ազդեցությանը, ու դա ոչ մեկի գաղտնիք չի, ոչ թե մենք ենք ասում, այլ մեզ են ասում, ես հուսով եմ, որ կփոխվի այդ ամեն ինչը մի օր։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ մեզ չպիտի ասեն, մենք պիտի ասենք, բայց ցավոք սրտի մենք շատ քիչ ենք, որ մենք ասենք, ժողովրդը ինչ ուզում է, դա պիտի տաս, որովհետև եթե չտաս, դու չես կարող ապրել, այսօր այդպես է դարձել։ Ես թվում է, թե հեռուստատեսության ղեկավարները չեն հասկանում այդ ամեն ինչ, իրանք են հասկանում, որ իրենց եթերից աղբ է թափվում, բայց իրանք այլ ընտրանք չունեն, իրանք են ուզում, որ լավ հաղորդումներ դուրս գա իրենց եթերից, բայց իրենք չունեն այդ հնարավորությունը, որովհետև եթե տան որակով հաղորդում, դիտողականությունը կտրուկ կիճնի ու ամբողջ մի ժողովուրդ կմնա առանց փող։ Կամ հանընդհանուր քաղաքակայություն պիտի լինի հեռուստատեսության ոլորտում, որ կատեգորիկ արգելվում են այս հաղորդումները, ինչ որ ցենս պիտի մշակվի, չնայած գիտեմ, որ ինչ որ գեղարվեստական խորհուրդ ձևավորվեց, բայց այդ խորհուրդը ինչի ձևավորեցին, Աստված գիտի, երկու օր խոսեցին, որ ոչ մի զենք ու արյուն չպիտի լինի, ոչ մի տեսարան, չգիտեմ, չափից ավել չպիտի լինի եթերում, բայց հիմա ինչ է կատարվում եթերներում, բոլորս տեսնում ենք, այսինքն եթե մի կառույց ստեղծվում է, որը չպիտի գործի, բացարձակապես հիմա չունի այդ կառույցը ստեղծելու։ Այսօր կարող ենք ասել, որ հեռուստատեսությունը դուրս է մղել մյուս տեսակի, չգիտեմ, թատրոնները։ Միանշանակ, եթե ձեզ թվում է, որ թատրոնը չի մղվել դուրս, ուշակ սխալվում եք, եթե համատենք այն ժամանակվա թատրոնը և հիմիկվա թատրոնը, դրանք ծայրահեղ և շատ տարբեր բաներ են, և այսօր բոլորը շատ լավ գիտեն, որ կոմերցիոն ներկայացումները մի քանի անգամ գերազանցում են իրենց բյուջետով այն ներկայացումներին, որոնք դասական, հա, հիմքերի վրա ստեղծված ներկայացումներ են, տեսեք, թե ինչ է կատարվում կոմերցիոն ներկայացումների հետ, միշտ անշլակ ու տեղ չկա, այսինքն բոլոր ոլորտներում կան լավ և վատ հետևանքներ, այնպես որ, բայց հեռուստատեսությունը որպես արվեստի ճյուղ, թատրոնները գոնե շատ թե քիչ մնացել են իրենց ավանդական դիրքերում, իսկ հեռուստատեսությունից ոչինչ չի մնացել, հեռուստատեսությունը դարձել է, ես չգիտեմ ինչ, ու ես անձամբ ինքս որևէ հաղորդում չեմ կարող անել, բացառիկ հաղորդումներ կան, այս կան հաղորդումներ, որոնք իրոք կարող ես անել, բայց նրանք այնքան քիչ են, որ
Իսկ այս պարագայում թատրոնի ապագան ձեզ ինչպես է ներկայանում? Որտև դեռ կան թատրոնի նվիրյալ մարդիկ ու իրոք աշխատում են, ես անձամբ ճանաչում եմ մի քանիսին, ինձ թվում է թատրոնի ապագան շատ լավ պիտի լինի, դե կոմերցիոն ներկայացումներն էլ թող լինեն հիմա։ Ձեզ որպես անհատի արվեստագետի այսօր ինչն է ամենից շատ ուզում մեր երկրում? Մեր երկրում ամենից շատ ուզում է ժողովրդի բարեհոգեբանական վիճակը, ժողովրդի կրթական մակարդակի որակը և արժեքային համակարգ առասարակ մեր ժողովրդի, որ ես շատ կուզենայի, որ շատ մեծ ուշադրություն դարձվեր մշակույթի հիմքերի վրա կրթությանը, որովհետև առանց դրա, առանց կրթության, առանց մշակույթի հետ կապ ունենալու, արվեստի հետ կապ ունենալու հասարակությունը երբեք չի կարող լավ ապագա ունենալ, այնպես որ ես կուզենայի, որ բոլոր դպրոցներում պարտադիր լիներ երգի երաժշտության դասեր, լինեն կերպարվեստի քանդակագործության դասեր, մենք շատ լավ գիտենք, որ 15-16 դարերում պարտադիր ծրագիր էր մեր հին, հա, այն դպրոցներում հոգևոր երաժշտության դասավանդում, որովհետև դա շատ մեծ լումայեր ունենում մարդու, հա, հոգեկան աշխարհի ձևավորման վրա։ Այնպես որ հիմա չկան կամ էլ կան շատ քիչ են, այնպես որ մարդը ինչքան կապ ունենում մշակույթի, երաժշտության, արվեստի բոլոր ճյուղերի հետ, այնքան մարդու արժեքային համակարգը բարձրանում է, այնպես որ կուզենայի, որ մի քիչ մարդիկ շատ կապվեին մշակույթի հետ, ու ինձ թվում է ավելի լավ կլինի, ինձ թվում է չհաստատ ավելի լավ կլինի։ Ըստ ձեզ որն է մեր երկրի սխալը, կամ որտեղ ենք սխալվել? Մենք ոչ մի տեղ չենք սխալվել, մենք շատ լավ ճանապարհի վրա ենք, պարզապես անցումային ժամանակաշրջան։ Այս բոլոր թերությունները, որ ես թվարկում եմ, դա չի նշանակում, որ սա այսպես մնալու է, ես ուզում եմ, որ այսպես շուտ լինի, հաստատ փոխվելու է, գալու էր լավ ժամանակներ։ Ինչ որ մեր երկրի շատ լավ ճանապարհի վրա, ես դրանում կասկած չունեմ, ամենակարևոր արժեքը ձեռք ենք բերել, անկախություն 20 տարի պատվով պահում ենք այն, քան իհարկե շատ մեծ խնդիրներ, ոչ Ամերիկան կառուցվեց 20 տարում, ոչ Ռուսաստանը, ու Ռուսաստանը մեր հետ էր, այսպես ասենք, թող ենք նկում, ոչ Ֆրանսիան, ոչ Իտալիան, ոչ մի երկիր չկառուցվեց այսքան շուտ։ Մենք ըստ ինձ ամեն ինչ նորմալ ճանապարհի վրա, իհարկե կան սարսափելի մեծ թերություններ ու սխալներ, բայց այդ ամեն ինչ ախր հասկանում եք, նորմալ է, երբ որ երիտասարդ պետություն է լինում, այնպես որ ես հավատում եմ իմ երկրին, ես սիրում եմ իմ երկիրը, ու համոզված եմ, որ մենք շատ ճիշտ ուղով առաջ ենք գնում։